Ինքը հիմա ունի 3 միլիարդ 200 միլիոն եւ ընդամենը 1 տղա։ Արև ախպոր տղա։ Երեխեք, այն ինքը չի։ Դուք գիտեք իմ անունը։ Դու ասա ով արծնացուն։ Հմ։ Չգիտեմ։ Hi daddy. Ցանկացած կենթանի շունչ սեր ազի։ Թե անկանոն սերական կապեր։ Խմեն։ Իսկ այս ամենից հետո արդեն մտնում ես բլիջնի բոյ։ Ну всё, карлик, ты труп. Կարո՞ղ է տատիկն էլ մտնի պայքարի մեջ։ Այս հիանալի ծաղկեփունջը ձեզ դուրս ցանի է սերում, արա։ Դու պրոբլեմ ունես։ Հանգարի։ Մենք հղի ենք։ Մի քիչ շուտ չի։ Ո՞նց։ 3 միլիարդ։ Էդ դու քեփ կորցրել, հա։ Ու դու միլիարդատեր չես։ Միլիարդատեր չէ, բայց միլիոնատեր է։